Ալավերդու համար 2 հիմնական դպրոցում առաջին դասարան ընդունել են թվով 26 աշակերտների, ձևավորվել է 2 առաջին դասարան։ Աշակերտների թիվը համեմատաբար քիչ է, մենք ավելի շատ էինք սպասում։ Ընդհանուր դպրոցը ունի 13 դասարան։ Ուսումնառության երկրորդ օրն է, առաջինցիները հետաքրքրությամբ են եկել դպրոց, ակտիվ պատասխանում են հարցերի, իրենք էլ հարցեր ուղղում։ Դասեր եմ սովորել, բոլոր հարցերին պատասխանել եմ։ Որ սովորեմ, շուտ մեծանամ, շուտ իմ մամային օգնեմ։ Ես դպրոցում շատ բան եմ սովորել, սա հարցերին պատասխանել եմ, ինչ հարցեր տվել են, ես էլ եմ պատասխանել։ Դպրոցի ուսուցչական կազմում փոփոխություններ չեն եղել։ Այս տարի էլ դպրոցը շարունակում է իրականացնել ներառական կրթություն։ Մեր դպրոցը նաև իրականացնում է ներառական կրթություն, ունենք 21 աշակերտ։ Փորձում ենք այս տարի այդ աշակերտների համար ձևավորել առանձին դասարան, իր հարմարություններով, պահանջներին համապատասխան, այնպես որ մեր ուսուցիչները սիրով աշխատում են։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի էլ առկա են դասագրքերի հետ կապված խնդիրներ, որոնք տնօրեն Լուսինե Միքայելյանի խոսքով հաջողվում է լուծել։ Շատ պակաս դասագրքեր չունենք։ Այս տարի մի քիչ ավելի կազմակերպված է անցել դասագրքերի բաշխումը։ Փոխանակել ենք այլ դպրոցների հետ, պակասը բերել ենք, ում պակաս եղել է, մենք ավելները տվել ենք այդ դպրոցներին, այդքան մեծ թվով պակաս չունենք։ Հիմա թիվը շատ փոքր է, ամեն դասարանում 2 կամ 3 դասագրքի պահանջ ունենք, որը կներկայացնենք մարզպետարան, ուղղություն կտան, որ դպրոցում ավել կա, մենք այդ դասագրքերը կբերենք և կբաշխենք։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։